Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռ անհրաժեշտություն չի տեսնում պատասխանել Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի Հայաստանի սուվերենության դեմ ուղված հայտարարություններին։ Հայաստանի կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից Factor TV-ին փոխանցեցին։ Նիկոլ Փաշինյանը թեմային կանդրադառնա, երբ անհրաժեշտ համարի։ Հիշեցնենք, Լուկաշենկոն 3 հարցազրույց տալով Կրեմլյան քարոշչական թիմի հայտնի ներկայացուցիչ Վլադիմիր Սոլովյովին հայտարարել էր, թե Մոսկվայի ու Մինսկի նախագահ ձեռնած միութենական պետության կազմում առաջիկա 15 տարիներին կընդգրկվեն նախկին ԽՍՀՄ հանրապետությունների մեծ մասը, նաև Հայաստանը։ Հայաստանը փախչելու տեղ չունի։ Ինչ է, կարծում եք, նրանք ինչ-որ մեկին պետք են։ Իրենք արդեն տեսել են, Նիկոլ Վովայևիչը դա արդեն տեսել է։ Կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից մեզ մատնացույց արեցին Լուկաշենկոյի ասացներին ի պատասխան Հայաստանի արտգործնախարարության տարածած հայտարարությունը։ Համոզված ենք, որ Բելարուսի նախագահի աշխարհաքաղաքական ինքնատիպ վերլուծությունները նպատակ ունեն սպասարկելու առաջին հերթին սեփական ներքին քաղաքական օրակարգը և որևէ առնչություն չունեն Հայաստանի և նրա արտաքին քաղաքականության հետ։ Եվրոպայի վերջին բռնապետը համարվող Լուկաշենկոն բարձրաձայնում է մի վտանգավոր գործընթացի մասին, ինչը տեսնում են մյուսները, բայց լռում են։ Նման կարծիք է հայտնում Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը։ Այդ գործընթացը նոր չէ, գործընթացը սկսել է վաղուց և պատերազմից հետո շատ ավելի լուրջ ձևեր է ստացել, որտև Հայաստանի թուլացումը և կախվածության մեծացումը Ռուսաստանից բերում է նրան, որ գոնե նման բանակցություններին Հայաստանը սկսում է մասնակցել, իսկ որքան հասկանում եմ, գնում է նման բանակցություններ։ Հայաստանի սուվերենության հաշվին միութենական պետության կազմի մեջ մտնելու ռիսկեր կան, բայց Լուկաշենկոն այս հայտարարությամբ ըստ Խուրշուդյանի այլ խնդիրներ է լուծում։ Խուրշուդյանի խոսքով Պուտինի իշխանությունը քիչ ժամանակ է մնացել, Ռուսաստանի նախագահն այժմ փորձում է ստեղծել միութենական պետությունը, լինել այդ վերպետական կառույցի ղեկավարը, ինչին Լուկաշենկոն դեմ է։ Լուկաշենկոն առաջ մերժում էր բացահայտ այդ միության ստեղծումը, ասելով, որ միակ տարբերակ, որ այդ պետություն հնարավոր է այն է, որ ինքը լինի նախագահ, որտեվ ինքն էլ ունի տրանզիտի խնդիր։ Այժմ ինքը չի կարող այդպեսի բան ասել, որտեվ 20 թվականից հետո էապես թուլացել է և էապես կախվածությունը, իր կախվածությունը ևս Պուտինից ավելացել է, և հիմա ինքը արդեն օգտագործում է, փորձում է Նիկոլ Փաշինյանի միջոցով վիժեցնել այդ միությունը, սադրելով Նիկոլ Փաշինյանի։ Նախկին ԽՍՀՄ պետությունների մասնակցությամբ միութենական պետություն ստեղծելու մասին գաղափարներն ըստ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի առաջ են եկել Արևմուտք Ռուսաստանի Դաշնություն արճակատման արդյունքում։ Այս հակադրության մեջ, որտեղ ըստ էության Ռուս և Բելարուս ժողովուրդները հայտնվել են ընդդեմ ողջ ազատ քաղաքակիրթ աշխարհի, ինչ շանսեր ունեն իրենք այդ հակադրության մեջից հաջողությամբ դուրս գալու, ապա և ծնվում է այդպիսի քարոշչական մոտեցում, որ մենք կվերականգնենք խորհրդային միությունը։ Անդրեաս Ղուկասյանը հակված է կարծել Լուկաշենկոյի հայտարարությունը ոչ թե մոսկովյան քաղաքականության սցենար է, այլ քարոշչություն, այնուհանդերձ տարօրինակ չի համարում, երբ այսպես կոչված ռազմավարական դաշնակից համարվող պետության ղեկավարի վիրավորական արտահայտություններն անպատասխան են մնում։ Դրան արձագանքելու խնդիր այսօր չկա, որովհետև հենց մեր երկրի ղեկավարությունը գտնում է, որ Ռուսաստանի հետ համագործակցությունն է Հայաստանի գլխավոր ուղին։ Խորհրդային միության փլուզումից հետո 30 տարի վիճահարույց ընտրություններով Բելարուսի նախագահի պաշտոնում ընտրված Լուկաշենկոին ԿՊ-ից Հովի Կաղազարյանն է պատասխանում, խորհուրդ տալիս նախ Մինսկի օդանավակայանը մաքրել։ Եվ լավ կնի Լուկաշենկոն այդպիսի գնահատականներ տալուց առաջ մի հատ իր օդանավակայանը մտնի Մինսկի, որը ավելի շատ հիշեցնում է Խոզանոց։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներն այնքան էլ հակված չէին քննադատել միայն փաստաթղթերով Հայաստանի հետ տնտեսական և ռազմական դաշնակից համարվող Բելարուսի նախագահին։ Ժողովուրդ ջան, հիմա միստա սկսում, եթե թեմային սկսեմ առադառնալ, բավականին երկար կտևի։ Պայման չէ, որ ես խոսեմ նրա մասին, թե ինչն է ինձ անհանգստացնում։ Դա կոչվում է էմոցիաների կառավարում։ Ձեզ էլ նույնը խոսք։ Գործակերները դրա մասին ազգային ժողովի նիստի ժամանակ խոսեցին։ Թեմային այնուհանդերձ անդրադարձավ ազգային ժողովի նախագահի պարտականությունները ստանցնած Հակոբ Արշակյանը, որն ավելի վաղ հրաժարվել էր Լուկաշենկոյի հայտարարության վերաբերյալ հարցերին պատասխանել։ Խորհրդարանի փաստացի ղեկավարն հավաստիացրեց միութենական
պետության կազմի մեջ մտնելու քննարկումներ չկան, բայց Լուկաշենկոին չի քննադատի, բարեկամ է։ Հայ եւ Բելարուս ժողովուրդները եղբայրական ժողովուրդներ են եւ մենք շատ սերտ բարեկամական կապեր ունեն եւ որևէ հայտարարություն չի կարող ազդել այդ ժողովուրդների բարեկամության վրա։ Խորհրդարանական ընդդիմությունը, որը սովորաբար ազատ է քննադատություններ հնչեցնելու հարցում, մեղմ ասած սուսպ է։ Հայաստան Դաշինքից Արմեն Ռուստամյանը Լուկաշենկոին չէ, բայց Փաշինյանին պատրաստ է քննադատել։ Ընդդիմությունը ներկայացնում է պետություն քննադատելով իր երկրի իշխանություններին եւ այն ինչ որ հիմա ես ասում եմ այո, ոչ թե լավ քյանքից ելնելով, այլ ասում եմ, որ այս իշխանությունների թեթև ձեռքով մենք հայտնվել ենք այս վիճակում։ Իշխանապահության համար ակցիաներ իրականացնող ընդդիմության ներկայացուցիչն անհրաժեշտություն չի տեսնում Հայաստանում Բելարուսի դեսպանատան մոտ բողոքի ակցիա իրականացնել միայն այն բանի համար, որ այդ երկրի ղեկավարը կոպիտ է արտահայտվել Հայաստանի Հանրապետության մասին։ Ինչ առնչարակում ընդդիմությունը գնա ակցիաներ։ Հա, ակցիաներ կան, ես հետո։ Ես ակցիա կանեմ, բայց մեր ղեկավարը կասի, «Յա, շատ լավ հարաբերություններ ունենք, մեզ մի խանգարեք, մենք գիտենք ինչ ենք անում»։ Իդեպ ընդդիմության առաջնորդներից Ռոբերտ Քոչարյանի համար Ռուսաստանի հետ միութենական պետություն ստեղծելու հարցը քննարկման ենթակա է։ Նախորդ տարվա հոկտեմբերին հրավիրված ասուլիսի ժամանակ Քոչարյանը պատասխանելով Factor TV-ի հարցին ըստ էության չէր բացառել Հայաստանի անկախության հաշվին արտաքին համագործակցության որևէ ձևաչափի հնարավորությունը։ Պետք է հասկանանք մեր անկախությունը ինչքանով է վտանգված հիմա եւ ինչ եռանկարներ կա, վերլուծության կարիք կա։ Ես հիմա ուղղակի կարկանեմ պատրաստ չեմ այդ հարցին տալ միանշանակ պատասխան։ Պետք է մտնեմ սենց վերլուծական դաշտի մեջ, ինչը այդքան էլ սենց այս ֆորմատին չի համապատասխանում։ Միգուցե մասնագետների հետ մի կողմ սեղան կանենք եւ կփորձենք այս հարցի կան եւ դրական կողմեր, կան եւ կողմեր, որոնց վերաբերյալ պետք է այդ պատասխանները փնտրենք։ Թե Լուկաշենկոյի հայտարարություններն ինչ զարգացումներ կունենան առաջիկայում, պարզ կդառնա, սակայն նկատենք, որ սա առաջին դեպքը չէ, երբ Փաշինյանի իշխանության օրոք Լուկաշենկոն ոչ դիվանագիտական եւ անգամ վիրավորական բառապաշարով է խոսում Հայաստանի մասին։ Իդեպ այսօր ավելի ուշ հայտնի դարձավ, որ Հայաստանում Բելարուսի դեսպան Ալեքսանդր Կոնյուկին հրավիրել են Հայաստանի արտաքին գործերի նախարարություն։ Տեղեկությունը Factor TV-ի հետ զրույցում հաստատեց գերատեսչության խոսնակ Վահան Հունայնյանը, չմանրամասնելով դեսպանին նախարարություն հրավիրելու պատճառները։